Շատ ուրախ եմ, որ անցկացեցի 100-րդ հանդիպումը Հայաստանի առաջնությունում։ Կրկնակի ուրախ եմ, որ կարողացա գոլ խփել այսօր։ Կարող էի երկրորդ գոլը խփել, թիմը հաղթանակ տոներ, բայց չստացվեց։ Շատ ծանր խաղ ստացվեց։ Առաջ խաղակեսում լավ էր, կարողացան գոլ խփել։ Երկրորդ խաղակեսը սկսվեց, հակառակորդը փորձեց պրեսինգին ենթարկել մեզ։ Ճիշտ է, մենք փորձեցինք դուրս գալ պրեսինգից, ինչքանով ստացվեց, ինչքանով ոչ, գոլ բաց թողեցինք եւ չկարողացանք հաղթել։ Կիրակի օրը մեր գավաթային հանդիպումը, մենք բոլորս տրամադրված ենք հաղթանակի համար, պետք է հաղթենք, այլ ասել մեր առաջնության համար ամենակարևորը խաղն է սաղը, եւ մենք ինչ կանենք, որպեսզի հաղթենք։ Մեր բոլոր մտքերը այս պահին ուղղված են եզրափակչին։